Ողջույն, սիրելի հայրենակիցներ։ Այսօր, ինչպես եւ մեր նախորդ հանդիպումներին, մենք խոսենք Լենին Քեմալ Դաշնագրի եւ դրա բնական հետևանք հանդիսացող նոյեմբերի 9-ի ազգային խայտառակության պետականակորցան հետևանքները սպասարկող վարչակազմի եւ տարբեր ցուցակների տակ գործող ագենտուրայի հերթական գայլերի մասին։ Ըստ էության սկսվել է նոր խաղ, որը թշնամիներն անվանել են հայկական խաչմերուկ կամ մետաքսի ճանապարհի միջին միջանցք։ Իսկ մենք այսօր արդարացրել այս նախագիծը կոչենք Գուբերնիա Էրմանիստան տրանզիտ։ Իսկ թե ինչու, շուտով կհասկանանք։ Ռուս-թուրքական հայակորցան խաղի նորացման վկայությունը մեկնարկած երկրաշարժային դիվանագիտությունը, եւ այդ ֆոնին Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի անվան տակ կապիտուլյացիոն ակտի կնքման եւ վավերացման գործընթացի արագացումը։ Իդեպ սրա մասին Մյունխենում Ալիևը ուղիղ նշեց։ Ալիևի հատկապես Մյունխենյան բառամթերքից եւ դրան նախորդած եւ ընթացիկ գործընթացներից դժվար չէ զրահանգել, որ թշնամուն ծառայող վարչակազմը փաստացի պատրաստ է հրաժարվել Արցախի եւ Նախիջևանի նկատմամբ Հայաստանի Հանրապետության լեգիտիմ իրավունքներից, կրճատել բանակը, Գույք Պարտքի դիմաց հայտնի բանաձևով Ադրբեջանի եւ Թուրքիային փոխանցել Հայաստանի ռազմավարական ակտիվները, այդ թվում ջրային պաշարները, ընդերքը ռուս-ադրբեջանական վերահսկողության տակ նել ռազմավարական նշանակություն ունեցող ճանապարհները հրաժարվել որևէ ոչ տարածաշրջանային անվտանգության գային դաշինքի մեջ մտնելու եւ ռազմական կարողություններ ձևավորելու իրավունքից։ Պետության հանձնման գործընթացը լեգիտիմացնելու նպատակով օկուպացիոն ռեժիմը երկրաշարժի քողի տակ մարդասիրության անվան ներքո Գուբերնիա Էրմանիստան տրանզիտ նախագծի շրջանակներում այլևս շրջանառությունից հանում է շուրջ 100 տարի գերակշռող ռուսը չլինի թուրքը մեզ սկուտի հայտնի քարոշչաթեզը, եւ այն փոխարինում է հո թուրքերի հետ հավերժություն չենք անելու, սահմանները կբացեն, առևտուր կանենք, հանգիստ կապրենք քարոշչաթեզով։ Հիշեցնեմ, որ Գուբերնիա պրոյեկտը, որն առավել հայտնի է Միացյալ Պետության անվան ներքո, այժմ հայտնի պատճառներով հետ է նահանջել։ Իր տեղը զիջելով հայկական խաչմերուկ աշխատանքային անվանումով Գուբերնիա Էրմանիստան տրանզիտ պրոյեկտին։ Փաստը մեկն է, ռուսները եւ թուրքերը դեռևս 2013 թվականին հասկանալով առաջիկա մեծ խաղում իրենց հնարավորությունները եւ ռիսկերը, Լենին Քեմալ Դաշնագրի համաձայն 2018 թվականի ապրիլ-մայիսին, իսկ հետո 2020 թվականին 44 օր տևած ռուս-թուրքական ցեղասպանության ցեղասպանական հատուկ օպերացիաներով, ապա հաջորդած ժամանակահատվածում մի քանի հատուկ միջոցառումների միջոցով փորձեցին ռուսական մանդատի տակ դեֆակտո դնել գտնվող Հայաստանի Հանրապետությունը դեռևս հայերով բնակեցված մասը Պարզամիտ եւ ազնիվ մարդկանց համար, որը կոչվում է դեռևս Հայաստանի Հանրապետություն եւ Արցախ, դե յուրը միացնել ռուսական նեոկայսրությանը։ Սակայն 2022 թվականի օգոստոս-սեպտեմբեր ամիսներին ուկրաինական ճակատում ռուսներին հաստված մահացու հարվածները ռուս-թուրքական առաջնային նպատակը փաստացի իջիկ դարձրեցին եւ գործարկվեց Գուբերնիա Էրմանիստան տրանզիտ պրոյեկտը։ Հիշեցնեմ, որ դրան նախորդել էր Ռուբինյան քլեջ հատուկ օպերացիան, որը պետք է ապահովեր այս պլանի հնարավոր գործարկման տեղեկատվական նախապատրաստությունը։ Գուբերնիա Էրմինիստան տրանզիտ պրոյեկտը ի տարբերություն Գուբերնիա պրոյեկտի առավել սոֆտ պրոյեկտ է, որը գոնե սկզբնականփուլում Հայաստանի Հանրապետության դեյուրե լուծարում չի ենթադրում։ Հանուն արդարության պետք է փաստեն, որ ռուսների համար սա ամենալավ լուծումը չէր։ Սակայն վերջիններս այլ ընտրանք չունեն, քանի որ քաշ գիտակցում են, որ շուտով ստիպված են լինելու դուրս գալ տարածաշրջանից։ Ուստի գնալուց առաջ անհրաժեշտ է Սովետը Հայաստանի մանդատը ժամանակավորապես հանձնել թուրքերին, այն ակնկալիքով, որ մինչև իրենց հնարավոր վերադարձը Գուբերնիա Էրմենիստան տրանզիտ նախագիծը իզորու կլինի չեզոք հասնել ինքնիշխան և Միացյալ Հայաստանի Հանրապետության վերածնունդը, ազգային պետության ստեղծումը, որը հավասարապես մահացու է թե իրենց, թե թուրքերի համար։ Վստահեմ, շատեր դեք լսել 2021 թվականի մարտի 16-ի Մոսկվայի ռուս-թուրքական պայմանագրի կամ Լենին Քեմալ Դաշնագրի մասին, սակայն նաև վստահեմ, որ շատ քչերեք կարդացել պայմանագրի տեքստը։ Պայմանագրի նախաբանում իթիվս պայմանագրերին բնորոշ ստանդարտ ձևակերպումների բառացի գրված է նաև հետևյալը։ Խնդրում եմ այստեղ ուշադիր հարգելի հայրենակիցներ։ Այսպես կոչված պայմանագրի շրջանակներում կողմերը հավաստիացնում են, որ երկու ժողովրդներից մեկի համար ստեղծված ամեն տեսակ դժվարությունները վատթարացնում են մյուսի դերությունը։ Կրկնում եմ, ընդրում եմ ուշադիր, երկու ժողովրդներից մեկի համար ստեղծված ամեն տեսակ դժվարությունները վատթարացնում են մյուսի դերությունը։ Իմ խորին համոզմամբ այս նախադասությամբ ամփոփված է ռուս-թուրքական ռազմավարական փոխհարաբերությունների ողջ էությունը։ 1921 թվականի մարտի 16-ին Մոսկվայի պայմանագրով ոչրագործ հանցակիցները հայրին ցեղասպանելու, Հայաստանը կործանելու համար վերահաս պատասխանատվությունից խուսափելու նպատակով պարտավորվել են անկախ այլ հարցերում իրենց փոխհարաբերությունների բնույթից Հայաստանի մասով մշտապես գործել միասին եւ փոխ համաձայնեցված, քանի որ բացառապես հայկական հարցն է այն ականը, որը ոչ թե վատթարացնի նրանց վիճակը,
այլ կարող եք կործանել թե մեկին, թե մյուսին։ Ուստի այս փաստի հաշվառում դժվար չէ հասկանալ, որ գուբերնիա Էրմանիստան տրանզիտ պրոյեկտը զուտ թուրքական չէ։ Այն ռուս-թուրքական է և գործարկվել է ռուսների սանկցիայով։ Հատկանշական է, որ ռուսները որևէ կերպ չեն առարկում ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի հետ Սովետահայաստանի մերձեցմանը։ Դա այն դեպքում, երբ Ուկրաինայի դեմ սանձազարձված պատերազմի առանցքում եղել և մնում է դեպի արևմուտք և ՆԱՏՕ-Ուկրաինայի ռազմավարական շրջադարձը։ Նշալ ինքնին գալիս է փաստերը, որ գուբերնիա Էրմանիստան տրանզիտը, կամ ինչպես ես վերևում նշեցի, հայկական խաշմերուկ աշխատանքային անվանմամբ նախագիծը, մշակվել է Կրեմլում, իսկ դրա իրագործումը հանձնարվել է եղբայրական թուրքերին և տեղի հերթական օկուպացիոն վարչակազմին։ Այս հանգամանքը նաև փաստում է, որ հայ թուրքական մերձեցում կոչվածը ոչ մի աղերս չունի դեպի արևմուտք Հայաստանի հարավոր շրջադարձի հետ, իսկ նման կարոշաթեզերը ուղղակի գործակալական աշխատանքի արդյունք են։ Հանուն արդարության պետք է նաև նշեմ, որ այդ թուրքական հարաբերությունների մերձեցմանը նաև չի խոչընդոտում արևմուտքը, սակայն պետք է հասկանալ համատեքստը։ Դատելով Մյունխենում Մակրոնի ելույթից, արևմուտքը ի դեմս ԱՄՆ-ի և Ֆրանսիայի հայ թուրքական հարաբերությունների վերականգնումը ի տարբերություն ռուսների և թուրքերի չի պայմանավորում նոյեմբերի 9-ի հիմքով որևէ պայմանագրի կնքմամբ և չի ենթադրում իրավունքներից հրաժարվելու որևէ նախապայման, ինչը բնականաբար ենթադրում է ռուս-թուրքական գուբերնիա Էրմենիստան տրանզիտ նախագիծը։ Մակրոնը Մյունխենում դիմելով օկուպացիոն ադմինիստրացիայի ներկայացուցիչին, դիվանագիտորեն վերջինիս և իր տերերին հասկացնել տվեց, որ ոչ նա, ոչ էլ Աբշերոնի մինի սուլտանը թող հույսեր չունեն, որ Ֆրանսիան և ԱՄՆ-ն կնահանջեն իրենց դիրքերից և 100 տարի անց թույլ կտան լեգիտիմացնել Հայաստանի բռնազավթումն ու միմյանց միջև բաժանումը։ Սակայն խնդրում եմ նաև գիտակցել, որ ԱՄՆ-ի և Ֆրանսիայի ընդգծված հայակենտրոն դիրքավորումն ինքնին փրկություն չէ։ Սա նախ և առաջ հայկական հարցը, այդ թվում Արցախի Հայաստանը պատկանելության հարցը վերեստի միջազգային օրակ բերելու հնարավորությունը, որը սակայն կմսխվի, եթե օր առաջ չազատենք օկուպացիոն ռեժիմի դերածները և չձևավորենք ազգային կառավարություն։ Սա իմ միջելուց մտորումների համար, սա հատկապես նրանց համար, ովքեր չեն գիտակցում խնդրի լրջությունը, չեն գիտակցում պահի լրջությունը և այն քաղաքական մարտահրավերները, որոնց առջև կանգնած է Հայաստանը։ Մենք շրջադարձային կետում ենք, կամ ձևավորում ենք ազգային պետություն և լուծում ենք մեր ազգային խնդիրները, կամ գուբերնիա Էրմանիստան պրոյեկտը թշնամական վարչակազմի ձեռամբ կյանք է կոչվում։ Շարունակելով հարկեմ համարում արձանագրել, որ հանցակիցները Ռուսաստանն ու Թուրքիան քաշ գիտակցում են, եթե չկա Ռուսաստան, ապա չկա նաև Թուրքիա և հակառակը։ Սրանք սիամական երկվորյակներ են, հարգելի հայրենակիցներ, առանց մեկ առանց մյուսի գոյություն չունեն։ Այս գիտակցմամբ է կնքվել Մոսկվայի պայմանագիրը, այս գիտակցմամբ է ամրագրվել պայմանագրի 15-րդ հոդվածը, ըստ որի Ռուսաստանը պարտավորվել է դիմել ցանկացած քայլի, որը Թուրքիայի հետ հետագայում կնքվելիք պայմանագրերի միջոցով կապահովի Հայաստանի կողմից Մոսկվայի պայմանագրի Հայաստանին վերաբերող հոդվածների անվերապահ ճանաչումը։ Խնդրում եմ նշածից հատուկ ուշադրություն դարձնել, սա 100 տարի առաջ հանցակիցների կողմից կնքված գործարք է, ըստ որի Հայաստանի Հանրապետության կամ Հայաստանի Հանրապետության վերաբերյալ որևէ միջազգային պայմանագրի կնքման դեպքում սրանք պարտադիր պայման են համարում իրենց միջև Մոսկվայում ձեռք բերված համաձայնությունը, առայն որ Հայաստանի Հանրապետություն որպես այդպիսին չպետք է լինի և Հայաստանը աներկբ պետք է հրաժարվի իր իրավաքաղաքական իրավունքներից։ Անցած 102 տարիների ընթացքում կողմերը սրբորեն պահպանել են իրենց հավատարմությունը Լենին Քեմալ Դաշնագրին։ Եվ չեմ կարծում, որ կա որևէ ողջամիտ մեկը, որ կկարծի, որ այսօր նրանք վերանայել են իրենց մոտեցումները։ Հուսով եմ ասածը բավարար էր, որ հասկանանք, որ պնդումն առայն, որ գուբերնիա Էրմենիստան տրանզիտ պրոյեկտը հանցակիցների ժամանակավոր փոխատեղություն է, մտածածին չէ, այլ կողմերի պայմանագրային պարտավորությունը,
որը կողմերը սրբորեն, ինչպես նշեցի, պահպանել են եւ պահպանում են։ Հույսով եմ նաեւ որ այլևս եւ այսուհետ թույլ չեք տա որևէ ստերկամից սրիկայի համոզել ձեզ, թե Թուրքիա հետ Հայաստանի մերձեցումը Ռուսաստանի ազդեցությունը թույլացնելուն եւ տարածաշրջանից նրան դուրս բերելուն ուղղված փայլուն դիվանագիտություն կամ տակից վարվող ճիշտ քաղաքականությունը։ Ավելին, արևմուտքի հետ Հայաստանի մերձեցման կամ ադրբեջանական նկարտումները չեզոքացնելու միջոց է։ Այս համատեքստում ակամա հիշեցի Սերժ Նիկոլ Տրանզիտը։ Իդեպ այս թեմային արդեն անդրադարձել եմ, եւ եթե ձեզ հետաքրքրում, ապա նյութը կարող եք գտնել Նոյան Տապանի եւ ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան էջերում։ Շարունակելով, հարկեմ համարում նաև փաստել, որ Թուրքիայի կողմից օկուպացված հայապատկան տարածքներում տեղի ունեցած երկրաշարժը պարարտով ստեղծեց Գուբերնիա Էրմենիստան տրանզիտ նախագահի ընթացքը արագացնելու։ Խաղաղության դարաշրջան կոչված թշնամական քարոզը ակտիվացնելով թշնամու կերպարը հումանիզացնելու համար։ Եթե մնացած քայլերը տրամաբանական են, ապա այս վերջին քայլը, այսինքն թշնամու հումանիզացիան, առավել վտանգավոր է։ Ցեղասպան թուրքը ակնթարթորեն վերածվեց անմեղ դուժացի, իսկ զոհը սկսեց կարեկցել դեռևս մի քանի ամիս առաջ իր եղբայրներին և քույրերին սպանող, դիակապտող, սովյետ սրտի իր հայրենակիցներին սովյետ սրտի մատնած թուրքին։ Հա թե ինչ եմ ասում, որ վերջին կարոշչաթեզը առավել վտանգավոր է, այսինքն թուրքի թշնամու հումանիզացիան։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ մտածեք, արդյոք կարելի է քեզ ցեղասպանողին, իր մեղքը չընդունողին, չապաշխարողին, դեռևս վերջերս քո վրա հարձակվողին, քեզ ցեղասպանողին կրկնվում եմ, օգնելը կամ կարեկցելը հումանիզմ կոչել, դա հումանիզմ չէ, դա ստերկամատություն է։ Չի կարելի այդքան կարճ հիշողություն ունենալ։ Իդեպ մեր թշնամին կարճ հիշողություն չունի, մեր թշնամին համակարգված է գործել և գործում, մեր թշնամին երբևէ չի հրաժարվել մեզ ոչնչացնելու իր նպատակներից։ Եվ ամենակարևորը, մենք չենք նրա հետ թշնամություն անում, նա է մեզ հետ թշնամություն անում, նա է մեզ ցեղասպանել, նա է մեր հայրենիքը զավթել, նա է մեզ ոչնչացնում, նա չի հանդուրժում հայկական պետականության լինելությունը։ Եվ այսքանից հետո, այս փաստերից հետո ինչ է նշանակում, որ թշնամություն հավերժ չենք անելու։ Մենք թշնամություն չենք անում, իրենք են մեզ հետ հավերժ թշնամություն արել և անում, և կանեն այնքան ժամանակ, քանի դեռ Հայաստանում ոչ մի հայ չի մնա, իրենց որովհետև տարածքն է պետք և ոչ թե Հայաստանը բնակեցված հայերով։ Սա խնդրում եմ ամրագրեք, հասկացեք, ֆիքսեք և դուրս եկեք այդ մանկամիտ մտայնությունից, թե հնարավոր է թշնամու հետ, թուրքի հետ, ցեղասպանի հետ բարեկամություն անել, առևտուր անել, խաղաղ գոյակցել։ Դա դուք չեք որոշում, ձեր փոխարեն որոշել են, դուք ինչ կարգավիճակ պետք է ունենաք։ Եվ բազմիցս նշել եմ, որ Հայաստանի կարգավիճակը բացառապես ռեզերվացիան է, հայկական ռեզերվացիան, որը կարճ ժամանակ հետո ընդհանրապես, նույնիսկ այդ կարգավիճակում գոյություն չի ունենա, որովհետև հայերը այլևս չեն բնակվի իրենց բնորանում, մի մասը կուծացվեն, մյուս մասը ուղղակի կլքեն երկիրը։ Ես չեմ հասկանում, ինչպես կարելի է հանդուրժել քո զավակներին, թշնամու երախը նետած, ողջակիզած, քո եղբայրների, քույրերի արյամբ ազատագրված հայրենին թշնամուն հանձնած գառի մորթով շնանգայլերին։ Ինչպես մեծ Ֆիրդուսին Շահնամայի մեջ մի հատված ունի, որում Թուլադն ու Ռոստամը խոսում են ժողովրդի մասին։ Ես այստեղ ճիշտ է ոչ բառացի, բայց կփոխանցեմ Շահնամայի մեջ այս զրույցի էությունը, թերևս համարյա բառացի։ Թուլադը դիմելով Ռոստամին ասում է. «Ժողովուրդն ինչ է? Նա մի խառնամբոխ է, լկտի, անամոթ, կեղծավոր տականք է, կապիկների մի հոտ է, բռնակալներին հլոհնազանդ»։ Ռոստամը նրան պատասխանում է. «Այո, այդպես է, եթե հնազանդ է բռնակալին, սակայն եթե գիտե դուրս գալ ճշմարտության գոտեմարտի, հերոս է,
Paros e, lusavor e vanșeci. Haver și hoscheren. Haver jacan ce șmartuțion. Ai o jogovurtă, o handur jume. Id ierchire ocupat stați, regimin, evnere de raționărin. Tu le talis vorpisi, iren țegas panogă. Evnere de raționărin. Oamenii ce anume vorpisi, hai e ceapriri bănoranum, aio. Dar aine ișne care agrume turladă. Eșem ca roganum has canal, ai tiș pe să stați mur, hai întruțiune verci în dărâm, arave la pes, apata cuțiune, nazanduțiune. Te evghiti abstambel e verios anel. Ais, hochetanci, harțin, pata scanele amor, vercere scselem, usumnasriel, tasiniort, dar izmince voros, hai ca alcacan, mătchi, evoluțian, ev, țavug petche pastem vor. Քաղաքական միտքը էվոլյուցիա չի ապրում։ Հայ քաղաքական միտքը մնացել է 19-րդ, 20-րդ դարի միջակայքում, որտեղ ժողովրդի ազատության երազը սկսում և ավարտվում է նվազագույն իրավունքների և պահանջմունքների դիմաց պարզ հպատակությամբ։ Այդպես էին մտածում թե տաճկա հայերը, թե ռուսահայերը։ Այդպես ենք մտածում նաև այժմ։ Եթե մենք հանդուրժում ենք այն ռեժիմին, որը առաջարկում է նվազագույն իրավունքների և նվազագույն պահանջմունքների բավարարման դիմաց, հրաժարվել իրավունքներից, հրաժարվել ազատ ինքնիշխան և միացյալ պետություն ունենելու երազից, հպատակվել և ընդունել այն իրողությունը, որը իրենց կամ մեզ մատուցվում է։ Շատ ցավալի արձանագրում է հարգելի հայրենակիցներ, որ ինչպես ասացի, այդպես էին մտածում թե մեր նախնիներ և ցավոք, այդպես ենք մտածում մենք այժմ։ Միթե դա է այն առավելագույնը, որ մենք ցանկանում ենք ինքներս մեզ և մեր երեխաներին։ Միթե մենք ցանկանում ենք ապրել ռուսի կամ թուրքի հպատակության ներքո։ Միթե մեր ճակատագիրը կանխորոշված է։ Միթե մենք այլ երկել չունենք, այլ ճանապարհներ չունենք, ուժ և կարողություն չունենք ստեղծելու կամ վերստեղծելու ազգային պետականությունը և կառուցելու մեր ապահով ու երջանիկ ապագան։ Ոչ ոք չէր երազում, ինչպես ասացի, պետության և վերստեղծման մասին։ Իսկ եթե կային մտածողներ, ապա դա թերևս տեսական մտավարժանք էր։ Եվ սա չփոխվեց նույնիսկ երբ հայոց միացյալ պետականության կորստից 1600 տարի անց վերստեղծվեց հայոց առաջին հանրապետությունը։ Ամենա ահավորն անհասկանալին այն է, որ թերևս բացառությամբ Արամ Մանուկյանի, Նժդեհի Էլմի քանի նվիրյալների, բոլոր այդ թվում և իրար փոխարինող կառավարությունները ու ռազմական սերուցքը Հայաստանի Հանրապետությունը դիտարկում էին որպես մի ժամանակավոր երևույթ, որը շուտով կդադարի իր ընթացքը և ամեն ինչ կվերադառնա իր շրջանս յուր։ Նույնը չէ, ի՞նչ է փոխվել։ Արդյոք նույն ընթացքի մեջ չենք։ Արդյոք իրար վերջին 30 տարվա ընթացքում իրար փոփոխող կառավարությունները նույն հաբոզմունքը չեն կրում։ Եվ նույն գործընթացն ու գործողությունները չեն իրականացնում։ Արդյոք ժողովրդը նույն ժողովրդը չէ, ով ինչպես ասեցի, կրկնվեմ, նվազագույն իրավունքների և պահանջմունքների բավարարման դիմաց պատրաստ է հրաժարվել իր ազգային պետություն ունենալու երազից։ Եվ բնական է, որ և զարմանալի չէ, որ կորցրեցինք մեր պետականությունը 100 տարի առաջ և այսօր էլ կանգնացանք հերթական անգամ պետականության կորստի առջև։ Եվ սա ուղղակի բարեր չեն, սա ինչպես բազմիցս արդեն ասել եմ, ալարմիզմ չէ, սա տագնապ հաղորդելու նպատակ չունի, սա ուղղակի կոչնակ է, որ հնչեցնում եմ, որպեսի ուշքի գաք, գիտակցեք, թե ինչ է կատարվում իրականության մեջ։ Շատ էր հաճախ, եպ արձանագրում եք, որ իսկապես
Հայաստանը հայրս գտնվում ենք կործանման եզրին, զարմանալիորեն որպես անգործության հիմնավորում բերում եք, բա ով գա, ով եկել խաբել է։ Բայց միթե կարևոր է ով կգա, եթե ձեր աչքի առաջ արդեն ովքեր որ կան, հանձնում են պետականությունը։ Եթե չկա պետականություն, այլևս ինչ նշանակություն ունի ով կգա, կխաբի թե ազնիվ կլինի, կասեք, կբացատրեք։ Գիտեք, եթե միտքը մեռածը, մարմինն անզորը, իմոտ համոզմունք է ցավոք սրտի ձևավորում, որ հայի միտքը մեռած է, և որովհետև այլ կերպ չեմ կարողանում բացատրել ես անզորության վիճակը։ Արդեն 100 տարի հայության մեջ բունդերած գավառամիտ լուսավորչականների կամ տերեխավոր պահպանողականների իդեալը եղել և մնում է արևելյան բռնապետությանը բնորոշ կիսաավտորիտար կառավարման համակարգով, հարևանների հետ զրո պրոբլեմով եվրոպական տիպի քաղաքպետությունը։ Ամենացավալին այն է, որ այս տկարամիտ տխմարները իրենց մտայնության ուտոպիստականությունը ինչ չեն էլ նկատում։ Միջդեռական այդ է, որ պատմաքաղական ժառանգությունից, ազգային և պետական իրավունքներից հրաժարված ժողովուրդը առհասարակ պետություն ունենալ չի կարող։ Նման ժողովրդի միակ հանգրվանը լավագույն դեպքում որևէ ազգի պետության բարեհաճ հովանու ներքո իր գոյությունը քարշ տալն է։ Իսկ մեր դեպքում նույնիսկ դա է վտանգված։ Միթե հայի միտքը արդեն այն աստիճանի է իրոք մեռած, որ չի գիտակցում, որ նման կարգավիճակով, նման ցանկություններով ու նպատակներով առաջնորդվելու դեպքում երաշխավորված կորցնելու է այն քիչը, որը նույնիսկ մնացել է իր բնորանից։ Միթե դժվար է սա հասկանալ, միթե դժվար է նայել անցյալի անցքերին, սխալներին և սովորել սխալներից և չկրկնել դրանք, վերլուծել և հասկանալ, որ այդ գավառամիտ լուսավորչականությունն ու տրեխավոր պահպանողականությունը ի վերջո բերել է մեզ այն հանգրվանին, որտեղ գտնվում ենք։ Մեզ ազգային առաջադեմ լայնախո գործիչներ են հարկավոր, նոր մտափիլիսոփայություն է հարկավոր, նոր հորիզոններ է պետք տեսնել, և ընդհանրապես պետք է տեսնել, պետք է ձևավորել կարողություն, որը հնարավորություն կտա տեսնել իրադարձությունների հորիզոնից այն կողմ, որովհետև չի կարելի այսօրվա ծուր հայելիների աշխարհում, որը մեզ մատուցվել է, որոշումներ կայացնել ապագայի համար, որովհետև այդ ծուր հայելիների աշխարհում ապագա չկա, և եթե ապագա կա, ապա նրանց համար, ովքեր այդ հայելիները մեզ համար տեղադրել են, որպեսզի մենք մեր ճանապարհը չգտնենք, մեզ հայելու մեջ նայելու խեղկատակը զգանք, հասկանում եք, չհավատանք ինքներս մեզ, մեր ուժերին, մեր հնարավորություններին, մեր կարողություններին։ Սիրելի քույրեր և եղբայրներ, մենք իսկապես որևէ ապագա չունենք, ոչ, և չենք ունեցել, ոչ գուբերնիայում, ոչ Էրմանիստանում, մենք դրա փորձը ունենք, մեզ բաժանել էին երկու կայսրություն, երկու մարդակեր կայսրություն, որոնք, ինչպես ասի, սիամական երկվորյակ են իրականում, բաժանել էին երկու մասի՝ տաճկահայերի և ռուսահայերի, մի մասին բառացի ոչնչացրեցին, մյուս մասում ոչնչացրեցին միտքը, թե գուբերնիան, թե Էրմանիստանը, թե գուբերնիա Էրմանիստան պրոյեկտը, որը մեզ ներկայացվում է որպես ստեղծված իրավիճակից լավագույն լուծում, դա ընդհանրապես մտքի թակարդ է, ծուղակ է, որից պետք է օր առաջ դուրս գալ, որովհետև ցանկացած այլ գործողություն մեզ տանում է դեպի կորցանում,
Այդ ուղղությամբ ցանկացած գործողություն հատկապես մեզ տանում է դեպի կործանը։ Սա պետք է հասկանալ եւ թույլ չտալ, որ դա տեղի ունենա, եթե իհարկե ուզում եք ապագա ունենալ։ Թշնամիները չեն հրաժարվել եւ չեն հրաժարվելու Հայաստանն առանց հայերի ծրագրից։ Ինքներդ ձեզ մի խոպեք։ Փրկության միակ ուղին ազգային պետությունն է։ Խնդրում եմ հասկացեք։ Թշնամական ծրագրերը հնարավոր է ցախողել, անհնարին ոչինչ չկա։ Նրանք առավել ավելի ուժեղ չեն, քան մենք վերագրում ենք նրանց։ Նրանք շատ իրականում թույլ են եւ շատ խոցելի։ Նրանք կավե ոտքերով հսկաների նման են։ Բավարարը ճիշտ պահին հարվածել եւ այդ հսկան իր ծանրության տակ տապալվելու է։ Եվ սա ոչ թե ես եմ ասում, որովհետև այդպես եմ մտածում, այլ Թշնամին ինքն է այդպես մտածում, որովհետև ինքը գիտի, որ ինքը կավե ոտքերի վրա է կանգնած, եւ այդ հարված հասցնող իրեն եղել եւ մնում ենք մենք, սակայն ամեն ինչ անում է, որպեսզի մենք չգիտակցենք, որ մեզնից է կախված, նա կլինի թե ոչ։ Հա, ասում են 90 միլիոնից Թուրքիա վրա ոչ են հարցակվելու։ Իսկ ով է ասում, որ պետք է հարցակվել 90 միլիոնից Թուրքիա վրա, եւ ընդհանրապես ով է ասում, որ 90 միլիոնից Թուրքիան բնակեցված է թուրքերով։ 90 միլիոն միլիոնից բնակչությունը ընդամենը ամորվ զանգված է, որին ժամանակին, հա, որը ժամանակին միավորելու եւ որպես ինքնություն, արեստական ինքնություն ձևավորելու նպատակով Քեմալ թուրքական հանրապետությունը դեռևս չստեղծած արդեն ձևակերպել էր թրքականության նոր ինքնություն։ Հունիս պետության անունն է դրվել ավելի ուշ, քան հիմնադրվել է Թուրքիա կոչվածը։ Դուք ինչ եք կարծում, այդ 90 միլիոնից Թուրքիան դա միատար է։ Եվ հնարավոր չի արդյոք շատ արագ եւ արդյունավետ եւ ճիշտ քայլերի արդյունքում, եթե իհարկե պետություն ես, եթե ունես նպատակներ, եթե ունես ազգային ծրագրեր, եթե իղձ ունես, որը պետք է իրականացնես, գործել է այնպես, որ այդ Թուրքիա կոչվածը ոչ մի հնարավորություն չունենա քեզ քո նկատմամբ ոտնձգելու, քեզ ոչինչ չհասնելու քո նկատմամբ ագրեսիվ քայլեր ձեռնարկելու։ Եթե մեր նկատմամբ ագրեսիա է դրսևորվել երբևէ Օսմանների կողմից կամ Թուրքերի կողմից Քեմալական, այսպես կոչված, ապա դրա պատճառն եղել է զուտ այն հանգամանքը, որ մենք պետականորեն չենք մտածել։ Հետո մենք պրոակտիվ չենք մտածել, մենք անթադ զոհի կարգավիճակում ենք եղել։ Զոհի հայտնի սինդրոմի մեջ ենք, մեզ հալածողին, ինչպես արդեն ասացի, սկսում ենք կարեկցել ինչ որ մի պայից սկսած։ Մենք իդեալական զոհի պես ենք մեզ պահում եւ մտածում ենք, որ Թշնամին մեզ կխնայի։ Զոհերին չեն խնայում։ Զոհը դրա համար զոհ է, հարգելի այնակիցներ։ Դուրս եկեք զոհի կարգավիճակից, նայեք շուրջները եւ կտեսնեք, որ բազմաթիվ հնարավորություններ կան ձեզ ներկայացվող անաղթահարելի խոչընդոտ համարվող 90 միլիոնից այսպես կոչված Թուրքիայի հետ այնպիսի քաղաքականություն վարել, որը կբերի հայկական երազի իրականացմանը, եւ այդ նույն Թուրքիայի տարածքի վրա ոչ հեռու ապագայում կձևավորի այնպիսի միջավայր, որը հնարավորություն կստեղծի վերադարձնել, վերամիավորել Հայաստանի Հանրապետությանը դեռևս 100 տարի առաջ զավթված առնվազն 4 գավառները հայկական։ Հիրսունյան Հայաստանով նախանշված եւ արձանագրված եւ ամրագրված Հայաստանի անբաժանելի մաս համլիսացող գավառները։ Սա այն նվազագույնը, որ մենք ճիշտ քայլեր կատարելու դեպքում կարող ենք ունենալ ոչ հեռու ապագայում։ Իսկ իրականում մենք պետք է համոզված լինենք, որ անանարին ոչինչ չկա եւ ողջ հայկական լեռնաշխարը ի վերջո անցնելու է մեր գերիշխանության ներքո։ Եվ դա մի պատկերացեք, որ անպայման զինական ուժով է լինելու։
բացի զինական ուժի կիրառումը, հազար, բազմահազար այլ եղանակներ ու մեթոդներ կան։ Եթե դու պետություն ես, եթե դու մտածում ես եւ որպես պետություն եւ գիտես քո շահերը եւ գիտես քո շահերը առաջ մղելու ճանապարհները։ Սա էլ իմիջը հելոց արգելի դատարան, արգելի ժողովուրդ, որ այսօր շատ Ֆրեդի, հա, այս Ֆրեդի որոշակի, հա, ռուսերեն ասեմ, կոչվում ագավոր կապա Ֆրեդի։ Ակամա ես ձեր դատին եմ հանձնում իմ մտքերը եւ ակամա ձեզ դիպեն դիմեցի որպես դատարան։ Շատ հետաքրքրական է, որովհետեւ ես իսկապես իմ մտքերը ձեր դատին եմ հանձնում, ես ասում եմ, որ դուք բազմակողմանի լրիվ եւ օբյեկտիվ գնահատեք իմ ասածը եւ ձեր վերդիկտը կայացնեք։ Արդյոք մենք իսկապես հնարավորություն ունենք պետություն ստեղծելու, թե պետք է ընդունենք այս մեզ մոտուցվող այս իրողությունը, համակերպենք, թուլանանք եւ հաճույք ստանանք։ Ձեր որոշելիքն է արգելի հայրենակիցներ։ Հարկ եմ համարում նաեւ գիտենակ, որ եթե այսօր պարտվել ենք ճակատամարտում, դա դեռ աղետ չէ։ Այսօր պարտվել ես, վաղը կհաղթես։ Սակայն քո հաղթանակը ոչինչ չէ, երբ ազատագրել ես քոնը, բայց չես ամրագրել քո իրավունքը։ Եվ հակառակը, եթե պարտվել ես, բայց պահպանել ես քո իրավունքները, ապա այնիշ կորցրել ես, մի օր կվերադառնա կամ կվերադարձնեն քեզ։ Սա է աշխարհի կարգը։ Շատ կարևոր է սա հասկանալ եւ գիտենալ։ Կարելի է պարտվել ճակատամարտում, սակայն հետո հաղթել պատերազմում, եթե իհարկե չես հրաժարվել քո իրավունքներից։ Սա շատ առանցքային միտք է եւ անհրաժեշտ է, որ գիտակցեք եւ հասկանաք։ Մենք չպետք է հրաժարվենք մեր իրավունքներից։ Այդ դա կլինի ճակատագրական, այդ դա կլինի աղետ։ Որպես Աստվածին ապացույց, շատ անցյալները պետք չի գնալ, հերոները պետք չի գնալ, ինչ-որ տեսական դատողությունների տրամաբանության մեջ պետք չի մտնել։ Ոգի, եկեք մի փոքրիկ անդրադարձ անենք, ակնարկանենք, անդրադարձ անենք, վերադառնանք 1994 թվական, շատ հեռու չգնանք։ 1994-ին ռազմական ջախջախիչ պարտություն կրած Ադրբեջանը երբևէ բաց չթողեց գոյություն չունեցող իրավունքների հարցը ամենուր շահարկելու որևէ հնարավորություն, եւ բավարար ուշ կուտակելուց հետո ճիշտ պահին ռուսների եւ թուրքերի օժանդակությամբ հարվածեց եւ վերազավթեց մեր ազատագրածը։ Մինչդեռ մենք մինչ օրս ոչ մի լռում ենք Արցախի եւ Նախիջևանի կտնում Հայաստանի Հանրապետության իրավունքների մասին, այլև հանդուրժում ենք մեր իրավունքներից, մեր Արարատից դե յուրե հրաժարվել պատրաստվող հայի տականքին։ Այս է աղետը, արգելի հայրենակիցներ, երբ թույլ ենք տալիս, որպիսի Նժդեի հայտնի ձևակերպման հայի տականքը այսօր մեր աչքի առաջ կայլեր ձեռնարկի, որի արդյունքում մենք ստիպված ենք լինելու հրաժարվել մեր իրավունքներից, որտեվ 29,846 կիլոմետրով Հայաստան կոչվածը, դա իրավունքներից հրաժարման առհավատչյան է, ապացույցն է։ Բազմիցս ասել եմ, 29,846 կիլոմետրով Հայաստանը կենսունակ չէ, դա հայկական ռեզերվացիա է։ Հանդուրժելու ենք, սա թույլ ենք տալու, որ օկուպացիոն ռեժիմը իր դերածների միջոցով իրականացնի իր հարյուրամյա ծրագրի կամ արարի վերջին փուլը։ Սա էլ մտորեք, արգելիներս, մտածեք, որովհետև յուրաքանչյուրը ձեր ներսում պետք է հարցի պատասխանը տաք, թույլ եք տալու թե ոչ։ Իսկ եթե ոչ, ապա պետք է որոշում կայացնեք, ինչ պետք է ես անեմ, ինչ կարող եմ ինքս անել։ Եվ եթե հարց է տակ, ապա անպայման պատասխանը գտնեք, տեսնեք, որ դուք շատ բան եք ախված, եւ դուք անզոր չեք, եւ դուք մենակ չեք։ Իսկ եթե ոչ, որոշեք, որ ձեզ բավարարում է հայկական ռեզերվացիան, ապա դա կլինի ազգային խայտառակություն, աններելի խայտառակություն, եւ ձեզ վստահեցնում եմ, ես ոչ ոք այլևս չի ներելու, երկրորդ, երրորդ հնարավորությունները չեն լինելու։
Ձեր աչքի առաջ այսօր տեսնում եք, որ աշխարհը ինչպես է արձագանքում կամքի ուժին, ազատատենչությանը, այն ժողովուրդներին, ովքեր պատրաստ են զերկանքների գնով պայքարել իրենց ազատության համար. Ձեր աչքի առաջ ուղիղ 1 տարի է ռուսական նեոկայսրությունը չի կարողանում իրագործել իր ծրագիրը, չի կարողանում բռնազավթել վերջնականապես Ուկրաինան, թեև այդ ուղղությամբ հսկայական ջանքերը գործադրել, հսկայական զոհերը տվել, եւ դեռ տալու է, բայց եւս չի կարողանալու, որովհետեւ ուկրաինական արդեն ազգը այստեղ, նույնիսկ այլ արդեն այդ բառը կարելի օգտագործել, ուկրաինական ազգը, նույնիսկ ոչ թե ժողովուրդ, այլ ազգը, դա թույլ չի տալու եւ թույլ չի տալիս, եւ նրանց կռվողի կողքը միշտ կանգնում են նրանք, ովքեր ում համար ազատությունը եւս արժեք է. Եվ եթե խոսում ենք արևմտյան քաղաքակրթության մասին կամ Ուկրաինայի արևմտյան աջակցության մասին, ապա պետք է հասկանանք, որ նախ եւ առաջ աջակցությունը կա, որովհետեւ կա ազատատենչ ազգը, ով պատրաստ է պայքարելու, եւ եթե պետք է մեռնելու իր ազատության համար, մահ կամ ազատություն կարգախոսով, որովհետեւ չկա այլ տարբերակ արժանապատիվ ապրելու, որովհետեւ անազատ մարդը ստրուկն է, արժանապատվություն ունեցող մարդը ազատ մարդ է, արժանապատվություն չունեցողը ստրուկ է. Եվ այստեղ նորից կհիշեմ Ֆիրդուսոն եւ Փուլատի հայտնի ձևակերպումը ժողովրդի մասին, եւ կարձանագրեմ, որ Ֆիրդուսին ճիշտ էր, Փուլատը ճիշտ էր, եթե ժողովուրդը դուրս չի գալիս ընդդեմ բռնապետի եւ բռնակալության, պատրաստ է ստերկանալու եւ հպատակվելու, ապա Ֆիրդուսին ճիշտ է. Մտածեք արգելիներս, ես չեմ սա ասում, սա մեծերն են ասել, սա ժամանակի և տարածության մեջ գործող ճշմարտություն է, ես ընդամենը բարձրաձայնում եմ, այն ինչ, թերևս պետք է իմանար յուրաքանչյուրը, սակայն բարձրաձայնում եմ, որովհետև կասկածներ ունեմ, որ շատերը չեն հասկանում ինչ է նշանակում ազատություն եւ դա ինչ արժեք է, հուսով եմ մեր հանդիպումների արդյունքում ձեզ մտորումների առիթ կտամ եւ շատերը ինքներդ ձեզ հարցեր կտակ եւ պատասխաններ կստանաք, սիրելի հայրենակիցներ, ստեղծված վիճակից դուրս գալու միայն մեկ ուղի կա, դա ազգային պետությունն է, որին հասնելու համար նախ եւ առաջ պետք է համազգային միավորմամբ գետնի վրա ձևավորել ազգային կառավարություն, սա ես հատկապես դիմում եմ այն անձանց, այն հայերին, ովքեր իրենց հարց չեն տալիս, թե ազատությունը արժեք է թե չէ, նրանք գիտեն ինչ է ազատությունը եւ պատրաստ են պայքարելու հանուն ազատության, հանուն ազատագրվելու, հանուն Հայաստանի դեօկուպացիայի, հանուն ինքնիշխան եւ միացյալ Հայաստանի, հանուն անվտանգ եւ երջանիկ ապագայի, մեզ ուր առաջ անհրաժեշտ է ձևավորել այնպիսի կառավարություն, որը ունակ կլինի հետամուտ լինել մեր իրավունքներին, հայկական հարցի հայնպաստ լուծմանը, հիմքեր եւ պայմաններ կստեղծի ինքնիշխան եւ միացյալ Հայոց պետականության վերստեղծման եւ զարգացման համար, այնպիսի կառավարություն, որը գիշեր-ցերեկ չի մտածի ինչպես հրաժարվել մեր իրավունքներից, ինչպես հանձնել պետությունը, ինչպես առավել արդյունավետ ծառայել տերերին։ Իդեպ շատ կարևոր է նաև արձանագրել, որ շատ մտքի, հերթական մտքի սխալ կա, երբ որ նախկին և ներկա կառավարություններին անվանում ենք դավաճան, սրանք դավաճան չեն, սրանք գործակալներ են, գործակալը չի կարող դավաճան լինել, գործակալը գործակալ է,
Նա զինվորն է իր ռեզիդենտի, իր պետության, այն հատուկ ծառայության, որը նրան առաջադրանքներ է տալիս. Ավելին, նա որոշակի իմաստով նույնիսկ հերոս է, որովհետև ինքը հաջողությամբ իրականացնում է իր առաջադրանքները և չզարմանաք, եթե ես հույս ունեմ, որ դա տեղի չի ունենա և այդ չարիքի կայսրությունը կտապալվի և մենք հնարավորություն կունենանք ուսումնասիրելու, պարզելու այն արխիվները, այն գաղտնի արխիվները, որոնք կան ԿԳԲ-ում, Մոսկվաներում, Լենինգրադներում. Մեր մոտ դժվարանամ պնդել, որ մեր մոտ ինչ-որ բան մնացել են, գործակալական գործերը, որոնք այնտեղ պահպանում են, չեմ զարմանա, որ նրանք այնտեղ հերոսի կոչում էլ ստացած լինեն, իհարկե գաղտնի, բայց այնուամենայնիվ ստացած լինեն հերոսի կոչում, որովհետև սրանք բոլորը գործակալներ են, խնդրում եմ սա հասկացեք և որևէ իլյուզիաներ մի ունեցեք. Մենք չենք կարող ակնկալել, որ երկիրը կառավարեն գործակալներ և մենք ունենանք պետություն. Դա անհնար մի բան է, դա նոնսենս է. Ես պետք է պետություն, ազգային պետություն, հարգելի օրինակիցներ. Եվ դա կմահաճություն չէ, դա անհրաժեշտություն է, դա ուղղակի բարեր չեն. Ես խոստանում եմ առաջիկայում առավել մանրամասն առադարնալ ազգային պետության, ազգային գաղափարախոսությանը, առավել բացել ազգային պետության իդեան, կոնցեպտը, տրամաբանությունը, դրա առադարնալ դրա ձևավորման, այդ գաղափարի ձևավորման պատմությանը, նախապատմությանը, շատ ավելի մանրամասն խոսել ազգային պետության մասին. Սակայն նաև վստահ եմ, որ շատերը արդեն նաև իմ շատ ավելի խելացի մարդկանց ջանքերով արդեն շատ բան սկսել եք հասկանալ և պատրաստ եք պայքարելու ազգային պետություն ունենալու համար։ Եվ եզրափակելով խոսքս պարզ եմ համարում տեղեկացնել, որ փետրվարի 24-ին ժամը 18:30 ազգային ժողովրդավարական բևեռը ռուսական օկուպացիոն ուժերի կողմից Ուկրաինա ներխուժման տայլիցի օրը Ազատության հրապարակում կազմակերպել է մեծ հանրահավաք։ Յուրաքանչյուր այ, ով ընտրում է իրավունքի ուժը և մերժում է ուժերի իրավունքը, և ապրում է ինքնիշխան և մեծալ Հայաստանի նվիրական երազով, պետք է գա միանա և զորակցի իր հայրենակիցներին։ Հստայում չկա մեկայում նվիրական իղձը անկախ ինքնիշխան և Միացյալ Հայաստանը չէ, քանի որ հայը խառնամբող չէ, լկտի անամոտ կեղծավոր կապիկների հոտ չէ, այլ գոտեմարտի պատրաստ, ապստամբ հերոս է, փարոս առաքինության և առաջագործության, աթե ով է հայը իմ համոզմամբ, և ոչ թե, ինչպես Թուրլատներ ասում, լկտի անամոտ կեղծավոր կապիկների հոտ։ Շատ կարևոր է, որպեսզի թույլ չտանք, որ որևէ ստահակի, որևէ սրիկայի, որևէ հայտականքի, անել այնպես, որ հերոսական, արարչագործ, ապստամ ժողովուրդը վերածվի կապիկի հոտի, անզգամ լկտի կեղծավոր, բռնակալներին հլու հնազանդ։ Ուստի սիրելի հայրենակիցներ, սիրելի քույրեր և եղբայրներ, փետրվարի 24-ին ժամը 18:30-ին միացեք ձեր հայրենակիցներին, զորակցեք նրանց, դեռ շատ բաներ կխոսենք այս երեխաների ժամանակ, բայց շատ ավելին կիմանաք, երբ լինեք փետրվարի 24-ին ժամը 18:30-ին օպերայի հրապարակում կամ Ազատության հրապարակում։
Մինչ հանդիպում հարգելի օրինակիցներ։ Ստեսություն։